Բեռնատարները նոր կանգնեցին, որ սկսենք վարձելը։ Վրացական համարներով բեռնատարները եւ փոխուր։ Kızım mı kardeş? Dar var da yine yine de dar mı? Nadir kaynamızı düzelt bir anı bu. Bir Ապե լավ ես։ Տանջա լավ ա մինչ։ Տանջվում ենք։ Նա մենակ քանդվող ենք դեռ ուղիղ։ Մենք լսում ու պարտավ էսօր։ So, fast alles weg. Super. Օգնության բերները հենց նա դուրս եկավ Գերմանիայի Բավենհաուզեն քաղաքից, ուղեկցում եմ դեպի Մաքսատոն, Մաքսային ձևակերպումները կատարել, որ առավոտյան շուտ արդեն մտնեն ճանապարհ դեպի Հայաստան։ Աստված իրանց օգնական, թող մի ժամ շուտ անփորձանք հասցնեն բեռները իրանց վատակին։ Այսքանը երկու բեռնատար ամբողջովին բարձված։ Վրացական համարներով մեքենաներ են։